մենք տեսանք, թե մեր աչքի առջև, ինչպես կատարյալ ընդդիմությունը վերածվեց բացարձակ ապաշնոր իշխանության։ Մի անգամից սկզբան է պարզ էր, թե ով է։ Ինչու ստացվեց այնպես, որ մի անգամից մի կուսակցություն, ոչ ոք, բոլորը դադարեցին քննարկել, որ բայց մի րոպե, երեք ընդդիմադիր կուսակցություն չէ, չորսն է։ Վաղվա նիստին չներկայանալը որպես հավաքանու անդրանիկ նիստ և քաղաքապետի առնվազն ընտրությունները դրանով իսկ տապալելը կարևորագույն ազդակ կլինի ժողովրդի համար, հասկանալով, որ նրանք իրապես ընդդիմություն են։ Իրավունք էլ չունեմ ուղիղ վիրավորելու մարդկանց, բայց երբ մենք բարձրանալու ենք փաստերը, հասկանում ենք, որ այդպիսի մարդկանց մեծամասնության հետ մենք պետք է սկսենք աշխատել, իհարկե բազմապատկման ուսակից, բայց ոչ ոք այդքան ժամանակ չունի։ Շատ դժվար է զսպել սեփական հուզական ընդհանուր մոտեցումները և չփորձել մտնել, այսպես ասած, մարտի մեջ։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հրընկալել ենք Երևանի ավականու ազգային առաջընթաց խմբակցության նորընտիր ավականու անդամ իրավապաշտպան Նարի Արամյանի, շնորհակալություն Տիկին Արամյան հրավերն ընդունելու համար։ Ողջույն, անչափ ուրախ եմ ձեզ տեսնել, հատկապես որ լավ գործընկերներ ու ընկերներ ենք։ Շնորհակալ եմ։ Նարե, այսպես շարունակեմ դիմել ձեզ։ Ամբողջ նախընտրական քարոզարշավի ժամանակ քննարկվում էր, թե դուք ինչ գործ ունեիք ազգային առաջընթաց կուսակցության հետ, նաև հաշվի առնելով ձեր մայրիկի գործունեությունը, ով միշտ արմատական ընդդիմության, այսպես ասած, դիրքերից է հանդես եկել։ Դրա մասին կարծես թե դուք չեք խոսել մինչ այս պահը, կբացեք փակագծերը ի վերջո, ինչ ընդհանրություն գտաք Հայկ Մարությանյանի թիմի հետ։ Շատ կարևորում եմ իհարկե արմատականությունը, ինձ միշտ համարել եմ ընդդիմություն ու միշտ կատակել եմ, որ անգամ եթե մենք մի օր լինենք իշխանություն, անպատճառ ես էլի կլինեմ ընդդիմություն։ Մենք նույնպես ընդդիմադիր ենք, բայց իհարկե կարծում եմ դեռևս նոր, ոչ այդքան արմատական, և այն թիմը, ում հետ ես այսօր պատիվ ունեմ աշխատել, բարեբախտաբար դա լավ մասնագետների և իհարկե որակյալ փորձագետներից բաղկացած թիմ է, ով մեծ ներդրում է ունեցել ժամանակին և այսօր էլ իհարկե կշարունակի Երևանի ընդհանուր զարգացման ծրագրի ուղղությամբ աշխատանքները։ Ինչ վերաբերում է ընդհանուր առմամբ, թե ինչպես ստացվեց, ապա դեռևս 2018 թվականից հետո որոշ բարեփոխումների ծրագրեր հաջողվեց իրականացնել քաղաքապետարանի շրջանակներում, հենց շնորհիվ Հայկ Մարությանի, ով բարեբախտաբար այդ ժամանակ քաղաքապետ էր։ Այլ է խնդիրը, թե ինչպիսին են արդեն այսօր այդ ծրագրերի իրականացումը, երբ մենք չունենք այդպիսի ոչ միայն աջակցություն քաղաքապետարան, այլ նաև նման ծրագրերը բացարձակապես այլ հունով են գնում, և այդ է պատճառը, որ մենք միավորվեցինք հանուն մեր մայրաքաղաքին։ Նարե, բայց հենց Հայկ Մարությանն էր, հա, սևերի սպիտակների բաժանողը, այս իշխանության հետ որոշակի ճանապարհ անցնելը, և այդ ընթացքում նաև ձեր մայրը խիստ ընդդիմադիր դիրքերում եղել, այս առումով ձեր ընտանիքում հակասություններ եղան, թե կան։ Տեսեք, հիմա իհարկե ոչ, որովհետև այն ժամանակ, երբ այո այդ ճանապարհն էր անցնում, չեմ կարող ասել և մանրամասն էլ չգիտեմ, բայց միանշանակ համոզված եմ, որ այն մարդային կերպարը և այն գործիչը, ով տարիներ շարունակ պայքարել է նաև փողոցում, խոսքն իհարկե Հայկ Մարությանի մասին է, և ով ես չեմ տեսել մի շարժում, որտեղ ես եղել եմ և նա չի եղել, եղել ենք մենք մեր կազմակերպությամբ, մեր կամավորներով, և այդ թվում նաև իմ մայրը, և ընտանիքիս, և չգիտեմ, ուղղակի ընկերներից, մյուս բոլոր մարդիկ, և կարողացել ենք պայքարել հասնելով ինչ որ նպատակների, և իհարկե ճանապարհից սովորաբար դա կիսատ է մնում, ես տեսել եմ այդ մարդուն այդ ամենտեղ, և տեսել եմ ուղղակի ազնիվ մղումներով, օգնելով մեր քաղաքացիներին։ Այո, շատ տարօրինակ էր այն բոլոր հետևողական քայլերը, որոնք ներկայիս իշխանությունը արդեն հասկանալի էր, դեպի տապալում է տանում շատ-շատ ոլորտներ հասարակական կյանքի զարգացման, պետական կառավարման, այդ ժամանակ իհարկե միակ փարոսը, որ մենք տեսնում էինք, որ կարելի է ինչ-որ մի բան փոխել, շտկել, Երևանի քաղաքապետարանն էր, բայց հասկանալի էր, որ դա նույնպես չէր կարող երկար տևել, և մարդիկ, ովքեր փորձում էին որևէ աշխատանք անել հավատարիմ մնալով սեփական սկզբունքներին, բնականաբար պետք է հեռացվեին ճանապարից, և որևէ կերպ չեմ չափազանցնի ասելու, ես պատկերացնում եմ այն մարդկանց իրավիճակը, անկախ թե ում մասին է այսօր խոսքը, և դրանք շատ են,
ովքեր իրենց նախ մեղսակից են զգում ստեղծված իրավիճակի համար եւ որքան էլ տարօրինակ լինի, ի տարբերություն գործող պաշտոնյաների եւ իշխանավորների պատասխանատու են զգում ներկայի ստեղծված ծանրագույն իրավիճակի համար։ Նախկին Նիկոլականները կարող են իրական ընդդիմություն լինել, դուք հավատում եք դրան եւ որքանով եք վստահ, որ ազգային առաջընթացը հենց կշարունակի, այսպես ասած, ընդդիմադիր դիրքերից հանդես գալ։ Տեսեք, այստեղ հենց շարունակությունը եւ նախորդ հարցի եւ այս եւ հաջորդ հարցերի, երբ որ այո, մենք մտածելու ենք, արդյոք հնարավոր է մարդկանց ընդհանրապես նույն սև ու սպիտակ բաժանելու տեսանկյունից դիտարկել, նախկին ներկայի բաժանել եւ այլն։ Նախ առաջ խոսքը անգամ այդ դեպքում գնում էր քաղաքական ուժերի մասին եւ այսօր էլ ոչինչ չի փոխվել։ Եվ այսօր այդ սևերի դիրքում նրանք էին, ովքեր բացարձակ այլ դիմագծով եւ հասարակական կարեւորագույն շարժումով եկան ժողովրդին այսպես կոչված արտնացնելու, բայց իրականում ժողովուրդն է արտնացրել այդ ուժերը եւ մարդիկ էին, ովքեր պայքարում են եւ ոչ ոք թող չհամարցակվի այսօր օգտվել ժողովրդի բացարձակ անկեղծ, բացարձակ խիզախ մտածումներից։ Եվ ես չեմ կարծում, որ այսօր ինչ-որ մեկը ոչ միայն կարող է օգտվել հանգամանքից, այլ ես դեռևս չեմ տեսել մեր թիմում մեկը, ով առնվազն, ինչ ասեմ, անկեղծ, բայց ով պատրաստական չէ այսօրվա իրավիճակը փոխելու եւ ով իրեն հարմարավետ է զգում ներկայիս իրավիճակում։ Ես չգիտեմ երբևէ ով ինչ կանի, բայց այն մարդիկ, ում հետ մենք արդեն 5 տարի է ինչ աշխատում ենք, պայքարում ենք եւ այսօր էլ շարունակում ենք պայքարել, միանշանակ նրանց սկզբունքայինության եւ արժեհամակարգի վրա ես վստահ եմ այնպես, ինչպես իմի։ Նարե, ի տարբերություն նույն ձեր, հա, ցուցակի մյուս անդամների, մենք նրանց կարծես թե չենք տեսել այս 5 տարիներին փողոցում պայքարելուց, հա, մյուս անդիմադիրների հետ։ Նիկոլ Փաշինյանին, այսպես ասած, անձնապես ասելու, որ պետք է հրաժարական տաս եւ այլն եւ այլն, եւ միայն նախընտրական քարոզարշավի ժամանակ մենք տեսանք նրանց։ Այս առումով դուք հարցեր ունեիք ձեր ցուցակի մյուս անդամներին, թե ոչ։ Ես անձամբ տեսել եմ նրանց, ի տարբերություն շատ քաղաքական ուժերի, ովքեր բարի բուն իմաստով խույս են տալիս այսօր պարզ դեմքով հանդես գալու եւ հակառակը փորձում են շարունակաբար ստել, այդ երիտասարդներին ես տեսել եմ փողոցում աշխատանք անելիս եւ ես տեսել եմ, թե ինչպես են նրանք առանցին քաղաքացիների հարցեր լուծում, հատկապես երբ խոսքը գնում է Երևանի մասին։ Այսինքն բազմաթիվ բնակիչներ դիմել են նրանց տարբեր իրավական խնդիրներով եւ այդ խնդիրները ստացել են լուծում։ Նրանք հավասարը հավասարին այդ քաղաքացիների, այդ բնակիչների հետ պայքարել են եւ գուցե դա այդքան online արձագանք կամ ուղղակի քարոզչական նյութ չի ծառայել, կամ դա բնականաբար չէր կարող զանգվածային տարբեր լրատվամիջոցներով որևէ կերպ արտացոլվել, բայց այդուհանդերձ մենք ունենք, եւ ես այդպես եմ ծանոթացել ազգային առաջընթաց կուսակցության հետ, տեսել ենք, թե ինչպիսի աշխատանք են նրանք արել եւ բարեբախտաբար այդ նյութերը մենք ունենք այսօր նաեւ համացանցում։ Գիտեք, եթե մարդիկ փորձում են ոչինչ չստանալով ի պատասխան որևէ հասարակական գործունեություն ծավալել, ինձ համար դա շատ կարևոր է եւ հարգանքի արժանի, որովհետեւ եթե մենք չմիավորվենք եւ չփորձենք այդ փոքրիկ քայլելով իրավիճակ ուղղակի շտկել, մենք որևէ դրական արդյունք ունենալ չենք կարող։ Ավելին, մենք հենց դրա արդյունքում 30 տարիների ընթացքում եւ իհարկե վերջին 5 առավելապես տանուլ ենք տվել, հանձնվել ենք ինքներս մեզ, երբ որ չենք հասկացել, թե որ խնդիրները պետք է լուծվեն եւ ինչպիսի ուղղությամբ մեր հասարակությունը պետք է զարգանա։ Ամեն դեպքում լիբերալ քաղաքական ուժը, ազգային առաջընթացը, նարե, եւ ինչու օրինակ չընտրեցիք Մայր Հայաստան դաշինքը, այն իրենց հետ անցնելու այս ճանապարհը, ինչու ենց ազգային առաջընթաց։ Ես միևնույն է շատ խորը հարգանք եմ տածում ցանկացած ժամանակ իրենց որպես ընդդիմադիր կոչող եւ ընդդիմադիր կեցված կունեցող եւ դրանով իսկ կարուցողական պայքարում արող ցանկացած ուժի
նկատմամբ, ակախ նրանից, թե հետո նրանք ինչի են վերածվել, որովհետև մենք տեսանք, թե մեր աչքի առջև ինչպես կատարյալ ընդդիմությունը վերածվեց բացարձակ ապաշնոր իշխանության, երբ ընդդիմադիր դաշտում դու կարողանում ես քեզ ճիշտ դրսևորել, նա ամենևին էլ չի նշանակում հակառակը, դա նշանակում է, որ դու սովորաբար իշխանության գալիս, քեզ շատ ավելի, այսպես ասենք, թույլ ես դրսևորելու, քան երբ որպես ընդդիմությունը իր հանդես գալիս. Ես ողջում եմ ցանկացած ուժի հետ եւ համագործակցությունը եւ կարուցողական ուտեցումը, որտեղ մենք այնպեսի իրավիճակում ենք, ներեցեք, մենք չենք կարող այլևս ընտրել ով ովը, մենք պետք է հստակ բաժանում անենք, ովքեր են այսօր միտված երկիրը բացարձակ ավիրված իրավիճակից, այո, հենց ավերակներից փրկելու, և ովքեր են միտումնավոր մեր երկիրը տանում դեպի կործանման։ Եվ այս իմաստով անշուշտ ես կարծում եմ, մենք կարող ենք համագործակցել, բայց իմ ընտրությունը միանշանակ է եղել, ինչու ազգային առաջընթացը, որովհետև այդտեղ էլ հենց կային մարդիկ, իդեմս Հայկ Մարությանի, Քրիստինա Վարդանյանի, Իզաբելա Աբգարյանի, Հայկ Գրիգորյանի եւ այն բոլոր մարդկանց, ովքեր այսօր մեզ հետ շարունակելու են աշխատել։ Ինչ է սպասվում վաղը, հա, ստադարձել է մի ամբողջ գլխացավանք վերջին ընտրություններից հետո, որքանով էր ճիշտ ձեր դիրքորոշումը բոյկոտելու, հա, ձեր քաղաքական ուժը կարծես թե հակված է դրան։ Պատկերացրեք, չափազանց պարզ է, եթե ինչ-որ մեկը ուզում է, որ այսօր իշխանությունը, որ ընտրություններին ստացել է հակասական բառ ասեմ, ճնշող փոքրամասնություն գալ իշխանության, ապա նա պետք է վաղը մասնակցի ուղղակի գրանցման միջոցով։ Ինչ է սա նշանակում։ 4 ուժերը, որոնք ընդդիմադիր են, ստացել են ժողովրդի այս դեպքում մեծամասնական մանդատը։ Տրամաբանական է, որ զարգացող երկրներում, ի տարբերություն մեր երկրի, որը դեռևս ինչպես տեսնում ենք, հետընթաց է ապրում, մարդիկ կմիավորվեին, կունենային իրենց միասնական թեկնածու և իրավիճակը բացարձակապես կփոխվեր։ Եվ այստեղ խոսքը արճակատումը չէ պետական ուղղակի իշխանության կառավարման հետ, այլ քաղաքի զարգացման այնպիսի ծրագրերի իրականացումը, որը պետք է անպատճառ որևէ կերպ տանի դեպի զարգացում, ոչ թե այն, ինչ մենք այսօր տեսնում ենք քաղաքում։ Եվ իհարկե, նպատակը պետք է լինի արդյունքում պետական իշխանության փոփոխումը, և դա պետք է լինի սովորական։ Ընդհանրապես իշխանապողությունը պետք է լինի սովորական, և այդ կտրուկ, այդ ագրեսիվ, այդ անեցքով և հայհոյանքով ընդդիմանալը իշխանապողությանը ցույց է տալիս եւս մեկ անգամ, որ մենք ոչ թե տհաս ենք, մենք ընդհանրապես չպատրաստ չենք որևէ մարտահրավերի, և առավել եւս լրիվ տրամաբանական է, թե ինչու ենք մենք հայտնվել այս վիճակում։ Այն է խնդիրը, որ միանգամից սկզբանե պարզ էր, թե ով է։ Ինչու ստացվեց այնպես, որ միանգամից մի կուսակցություն, ոչ ոք, բոլորը դադարեցին քննարկել, որ ոչ մի րոպե, 3 ընդդիմադիր կուսակցություն չէ, 4-ն է։ Ինչու արդյունքում ստացվում է, որ մեկի վրա ասում է, լավ, բա հիմա ընդդիմադիր է, թե դիմադիր է, ինչ ասեմ, անգամ իշխանամետ է։ Նույնիսկ կասկածներ էլ չկար, որ ի վերջո Զեյնալյանը միանալու է, թե ոչ։ Տեսեք, դուք, այո, մենք դաշտում ենք, չէ, բայց ինչի՞ է մեզ թվում, որ մեր քաղաքացիները պակաս ընկալունակ են, քան մենք։ Նախ 2 տարի անց շուտով լինելու են ազգային ժողովի ընտրությունները։ Արդեն հասկանալի է, չէ՞, որ ժողովուրդը տեսնելու է, որ իր ընտրած ընդդիմադիրներից ով էր ընդդիմադիր, ով ոչ։ Եվ արդեն ավելի քան համոզված են, որ իշխանությունը կարողանալու է ավելի վարկանիշը, ես չգիտեմ, արդեն գլորել, բառնել երևի համապատասխան չէ այստեղ։ Եվ ինչպես է կարելի մտածել, որ կարելի բառի ամենաբուն իմաստով ստել ուղղակի ժողովրդին, ինչի՞ պետք է ստել։ Բայց Արտակ Զեյնալյանը նոր չէր քաղաքականության մեջ, հանրապետություն կուսակցությունը բոլորին հայտնի էր, որ կուսակցության նախագահը պարբերաբար հանդիպումներ ունենում Նիկոլ Փաշինյանի հետ, այդ ժողովրդի համար նորություն էր, ինչ էր, ինչու գնացին եւ ընտրեցին ըստ ձեզ։ Գիտեք, եկեք ուրեմն պայմանավորենք այսպես, այո, ժողովուրդը գիտեր, որ նրանք նույնական չեն, բայց համագործակցային են իշխանության հետ, եւ որոշեցին իշխանության փոխարեն ընտրել նրանց որպես ընդդիմություն, որը չնայած կդառնա իշխանություն։ Ուրեմն եկեք այն ընտրողներին, ովքեր նրանց ձայն են տվել, իսկ
առավելևս ընտրվողը, որքան էլ նաև ընտրողը, իրավունք չունի որևէ կերպ հնովելու ընտրողին, ինչու ընտրեցիր այս կամ այն ուժը։ Այն է, որ կարող ենք ասել, մենք գիտեք ամիսներով փողոցում էինք, մենք թողել էինք շատ կարևորագույն գործեր եւ հասկանում ենք, որ անձնական բարօրությունը, ընտանեկան, ինչ գիտեմ, տարբեր գործերը որևէ նշանակություն չունեն, մենք պետք է փորձենք մեր քաղաքացիներին ցույց տալ, թե որն է այսօր կարևորագույն մարտահրավերը, որը ծառացած է քաղաքի առջև, բայց տեսնում եք, մարդկանց վստահությունը այնքան նվազ է, այսպես ասենք, հələ այնքան վհատված են մարդիկ, որ անգամ չգնացին ընտրության։ Ես հիմա չեմ կարող կոչեր անել, այո, դրա համար պետք է հասնել ընդհանրապես ուժ և տուգանք, և մարդիկ իրենց քաղաքացական պարտքը պետք է որպես պարտավորություն կատարեն։ Իրականում ասեց, որ Երևանցին մերժեց բոլորին։ Իրականում այո, եւ այստեղ 20% ընդամենը մասնակցություն։ Սա հիանալի էր, որովհետեւ իշխանությունը, որն այսօր բացառ ընչունի որևէ ազգային պետական նպատակի, անգամ ուղենիշ, չեմ ասում ծրագիր, այդ մասին պատմությունն իհարկե լռում է, արդեն գիտի, որ նա չի կարող ունենալ առնվազն հանրապետության 1/3, իսկ ես կարող եմ անգամ փաստել կեսից ավելին բնակչություն ունեցող մայրաքաղաքի բնակիչների, այսինքն մեր Հայաստանի հանրապետության քաղաքացիների վստահությունը։ Սա կարևորագույն կետ է, որից իհարկե նրանք դասեր չեն քաղելու, բայց առնվազն այն ուժերը, ովքեր այսօր որպես ընդդիմություն են իրենց նույնականացնում, պետք է այսօր քաղեին այդ դասերը, հասկանային իրավիճակը, շատ ավելի պարզ էր, որ կարելի էր գնահատել, որ այսպես է լինելու։ Պարոն Զավենիչի կուսակցության հետ ամեն ինչ պարզ էր, հենց ի սկզբանե։ Ինչու մյուս երեք քաղաքական ուժերը ընդհանուր հայտարարի չեկան և ինչու չկարողացան միավորվել, չէ՞ որ երեք ուժերով հնարավոր էր հասնել իշխանափոխության։ Որքան էլ տարօրինակ հնչի, ես կարծում եմ, որ առաջին հերթին խնդիրը հաղորդակցությունն է։ Եթե մարդիկ չեն կարողանում կամ չունեն այն մշակույթը, թե ինչպես է պետք հաղորդակցվել տարբեր ուժերի հետ, դա նոր են, հին են, նախկին են, ներկա են, հա, միշտ է ստացվում ինչ-որ մի բան չհասկացվածության։ Ժողովրդի մոտ տպավորություն է ստացվում, որ ահա, ուրեմն պայմանավորվել են միասին տապալելու։ Բայց գիտեք, միասին տապալելը նույնպես կոնկրետ գործողություններ են, ոչ թե անգործություն։ Տվյալ դեպքում բոյկոտը նույնպես գործողություն է, ոչ թե անգործություն։ Եվ իհարկե լավագույնս պետք է նշել, որ երեք քաղաքական ուժերի, տվյալ դեպքում արդեն երեք, ոչ թե չորս քաղաքական ուժերի վաղվա նիստին չներկայանալը որպես հավաքանու անդրանիկ նիստ և քաղաքապետի առնվազն ընտրությունները դրանով իսկ տապալելը կարևորագույն ազդակ կլինի ժողովրդի համար, հասկանալով, որ նրանք իրապես ընդդիմություն են և իհարկե շարունակելու են իրենց ընդդիմադիր կեցվածքը հանուն նախև առաջ քաղաքի բարեկեցությանը։ Նարե, առաջարկը հետևյալն էր, հա, մյուս քաղաքական ուժերի, այո, համաձայն ենք, Հայկ Մարությանը դառնա քաղաքապետ, մեզ տվեք վերահսկողության, այսպես ասած, մեխանիզմներ։ Սրան Հայկ Մարությանը պատասխանեց, որ այո, պատրաստ ենք, բայց դա մրցույթային է եւ այլն եւ այլն, եւ ըստ էության ստացվեց այսպես, հա, կամ ես պիտի լինեմ քաղաքապետ, կամ գնում ենք նոր ընտրության։ Սա համագործակցային էր։ Համագործակցային էր, այն որ հստակ էր, ոչ թե խոսքը պետք է գնա վարչության մակարդակով վերահսկողության, այլ ավականու մակարդակով վերահսկողության մասին, որը բնականաբար անհամատ ավելի բարձր է։ Այսինքն, ընդհանրապես մեկ վարչությունը, որը ունի սահմանափակ մարդկային ռեսուրսներ, որևէ կերպ չի կարող վերահսկել բոլոր ոլորտները միաժամանակ եւ զուգահեռաբար։ Այն դեպքում, եթե մենք կազմենք, եւ դեռևս այդ հնարավորությունը կա իհարկե, կազմենք հանձնաժողով, որը կախված է եւ կազմված է հենց ավականիներից, միանշանակ է, որ անհամատ ավելի վերահսկելի կլինի իրավիճակը։ Սա կարևորագույն հատված է, որը դեռևս մենք պետք է անենք, անպատճառ պետք է անենք։ Այսինքն, այսօր եթե անգամ մենք ամենատհաճ սցենարն էլ պատկերացնենք, դա չի նշանակում, որ մենք վաղը, մյուս օրը, հաջորդ օրը չենք կարողանալու բոյկոտել, փոխել իրավիճակը, փոխել քաղաքապետին, ինչի մասին է խոսքը։ Իհարկե կարող ենք, մենք դա միշտ կարող ենք անել, մենք դրան պետք է պատրաստվենք, եթե որոշ քաղաքական ուժեր, թեկուզ հաշվեք նաև մերը, եթե որոշ քաղաքական ուժեր պատրաստ չեն այսօր էլ դա անելու, նրանք միանշանակ
կեփվեն եւ կպատրաստվեն դրան, որովհետեւ շատ քչերն են պատկերացնում, ինչ է նշանակում լինել քաղաքապետանում։ Գիտեք, ես դեռևս 2006 թվականից հնարավորինս մարտնչում եմ Երևանի քաղաքապետանի դեմ եւ որքան էլ քիչ են եղել արդյունքները, այնուամենայնիվ ինչ որ ձևով իրավիճակները կարողացել ենք փոխել։ Այսինքն սա նշանակում է, որ մարդիկ եթե գան ու տեսնեն անմիջական աշխատանքը դաշտում ինչ է նշանակում եւ ինչպիսի կարեւորություն ունի ավականին ներկայացվածությունը ժողովրդի այդտեղ եւ սկսեն աշխատել բնակիչների տարբեր խնդիրների հետ, այո, կարող է իրավիճակ փոխվել եւ ոչ միայն Մայր Հայաստան եւ հանրային ձայն կուսակցությունների մասին այստեղ խոսքը կամ դաշինքների, այլև նույն հանրապետությունն հնարավորություն ունի փոխելու իր մոտեցումները, դուրս գալու, եթե լինեն այդպիսի տարբեր պայմանագրերից այդ թվում կոալիցիոն, եւ փոխելու իր դիրքորոշումն ու գործելավությունը։ Գիտեք, չգիտենք էլ դա հիմա լավ է թե վատ, բայց մենք պետք է հասկանանք, որ եթե մենք ունենք ժողովրդի քվեն, այլ գործողություն, քան մենք պարտավորվել ենք, քան մենք ի սկզբանե հանձն ենք առել ստանալով այդ քվեն, չէ՞ որ մեզ ուղակի չեն տվել, ասում են, գիտեք, այնքան եմ սիրում Հարեւանին, հնա մեր հարևանն է։ Ոչ, մարդիկ նպատակ են ունեցել, մենք տեսել ենք հեռուստատեսությամբ Հայկ Մարությանին, գիտենք թե ինչպիսի աշխատանք է արել մյուսը, ոչ, նրանք նայել են ծրագիրը, իրենք գիտեն ինչպիսի արժեքների կրող ենք մենք եւ ինչ աշխատանք ենք ցանկանում անել եւ արդեն իսկ արել ենք։ Բայց դեպքում որքանով է ճիշտ, հա, այդ կանձնած պարտավորությունը, քաղաքացիների ստացած քվեները թողնել մի կողմ, բոյկոտել եւ ըստ էության տանել իրավիճակը արտահերտ ընտրությունների, հա, որովհետեւ սա հավելյալ նույնիսկ պետական բյուջեի մսխում է եւ նաեւ հարցական է, թե կկարողանանք նորից այսքան ձայն ստանալ, նորից այսպես ասած ձեր քվեները պահպանել թե ոչ, անել հաշվի առնելով ստեղծված իրավիճակը, հա, Արցախի հետ կապված մի տեսակ նախընտրական քարոզարշավ այս իրավիճակում դժվար է պատկերացնել։ Մենք էլ չենք պատկերացնում, ինչու, որովհետև բոլորս լծված ենք այդ աշխատանքին, այդուհանդերձ բոյկոտերը չի գնում ամբողջական գործընթացի մասին, մենք չենք կարող դավաճանաբար մոտենալ մեր ընտրողներին, խոսքը գնում է այն նիստի մասին, որնի դեպ անընդհատ է, դա առաջին նիստի մասին է խոսքը, մինչև քաղաքապետի ընտրությունը, եւ մենք իհարկե աշխատելու ենք, մենք աշխատելու ենք օրնի բուն, ոչ ոքի չպետք է կյանքը քաղցր թվա, որովհետեւ մենք անելու ենք այն, ինչ ժամանակին ոչ ոք չի արել, այդ թվում նաև որպես ընդդիմություն, քաջածանոթ լինելով ստեղծված ամբողջական իրավիճակին յուրաքանչյուր ոլորտում քաղաքային ընդհանրապես զարգացման ծրագրի իրականացման, մենք միանշանակ աշխատելու ենք օրնի բուն, եւ դա կարևորագույն է նախավարժ, որովհետեւ քաղաքացին չի գնում ուղակի քեզ ձայտես, իսկ դու գնում ես եւ տաքուկ փափուկ տեղավորվում փորձում ես տարբեր ձևի լեզու գտնել գործընկերներին, իհարկե ոչ, դա ամենօրյա տքնաջան ծանր աշխատանք է, որին մենք միանշանակ լծվելու ենք։ Ինչ վերաբերում է նոր ընտրություններին, ապա եթե վաղվա իրավիճակով ամեն ինչ պարզ լինի կողմերից որևէ մեկի համար, ապա նոր ընտրություններ լինել իհարկե չեն կարող։ Նոր ընտրությունների տրամաբանությունը նրանում է, որ դրանից կարող էր վախենալ եւ կրկին անգամ սովորության համաձայն խույս տալ միայն իշխանությունը, որովհետեւ դա այլևս նրան ձեռնտու չի լինելու։ Քաղաքացիները արդեն հասկացել են այս ընտրություններով մեր նորագույն պատմության մեջ առաջին անգամ, որ այո, հնարավոր է ընտրություններով ինչ-որ մի բան փոխել։ Ավելյալ վարչական ռեսուրս կկիրառեին դասեր քաղելով այս ընտրության արդյունքներից։ Վարչական ռեսուրսը այդքան հեշտ չէ այլ ըս կիրառել։ Նրանք, ովքեր մեզ տարիներ շարունակ վարժեցրեցին, որ միևնույն է, ընտրվող կամ գործող, այսպես ասենք, ընտրվողն էլ է դժվար ասել, իշխանությունը վերարտադրվելու է, այս ընտրություններով պարզ եղավ, որ դա այդպես չէ, եւ հակառակը մարդիկ, ովքեր անգամ ստիպված են գնացել նրանց ընտրել, նրանց այլևս չեն ընտրի։ Եվ առնվազն մայրաքաղաքում, եւ այս օրինակով հիանալի կլինի։ Իս դեպքում գիտեք, այստեղ հարցը այդպես չի, որ հենց մեզ ընտրեն, չընտրեն։
Գիտեք, եթե մենք անում ենք քարոզարշավ, մենք ասում ենք գնացեք ընտրության, ընտրեք ում ուզում եք, թող ոչ ոք չբռնանա ձեր կամքի վրա, ում ուզում եք, բացի նրանցից, ովքեր բռնանում են։ Եվ բռնացող մարդկանց ընտրության վրա միշտ եղել են գործող իշխանությունները, անկախ նրանից, թե ովքեր են եղել։ Գիտեք, եթե ես չգիտեմ, դա անգամ ոչ քրիստոնեաբար, ոչ մարդավարի, ոչ չգիտեմ, որևէ լեզվով ընկալելի չէ, հա, չենք կարող բացատրել ինչու է այդպես։ Մենք պետք է դուրս գանք ընդհանրապես նման իրավիճակ, եթե ես համոզված եմ, որ մեր հաջորդիվ ընտրությունները միանշանակ կլինելու են շատ ավելի թափանցիկ, և այո, արդեն այդ ժամանակ այսպիսի ընտրախախտումները, որոնք հենց քարոզարշավից են սկսվել իշխանության կողմից կիրառվել, լինելու են շատ ավելի անօգուտ, և մարդիկ շատ ավելի են ընդդիմանալու դրանց։ Վստահեք, որ վաղը ձեր ցուցակից, այսպես ասած, ձայն չեն խլելու։ Միանշանակ, իհարկե։ Իրենք ինքան խելացի չեն, որ իհարկե իմանան ում վրա է պետք աշխատել, ում չէ, որքան էլ տարօրինակ է ինչում, բայց այնքան էլ հիմար էլ չեն, որ իմանան իհարկե ում հետ է պետք ի սկզբանե պայմանավորվել։ Իրենց կյանքը ոչ միայն հեշտ չի լինելու ունենալով այսպիսի ընդդիմություն, որը այսօր կա իդեմս երեք ուժերի, ավելի վատ լինելու, որովհետև յուրաքանչյուր գործողության ժամանակ իրենք չեն կարողանալու ապահովել իրենց բոլոր ավականների, անդամների, որպես այդպես այդտեղ են, այսօր քվորումը հարցնել չի, որ իրենք շատ լինեն, զանգվածաբար լինեն, իսկ մենք շատ ավելի շատ ենք լինելու այդ ընթացքում, և այստեղ է, որ ես հուսով եմ, որ մենք կաշխատենք այն գործընկերներիդ, ովքեր այսօր մեզ հետ ժողովրդի ձայնի շնորհիվ հայտնվել են Երևանի ավականու կազմում։ Հաջողվել է այդ դեպքում ընդդիմադիր ուժերի հետ աշխատել, երբ որ այս օրերին հակասությունները հենց ընդդիմադիր դաշտի միջև է, հա, նույն Վարդան Ղուկասյանը առաջարկում էր Հայկ Մարությանյանի և Անդրանիկ Թևանյանի միասին նստել և գալ համաձայնության, ինչը չստացվեց, և ըստ էության հակադրությունը նաև թիմերի միջև ընդդիմադիր սկսվել է այստեղից։ Եթե անձամբ ինձ հարցնեք, ես կարծում եմ, որ ամենաառաջի օրվանից, անգամ մինչ ընտրությունները, պետք էր խոսել, պետք էր հանդիպել, ես այդպես կանեի, եթե ես լինեի… Ձեր քաղաքապետի անգամ բանավեճին չեկավ, Նարե, վերջին քաղաքապետի տեկնածունների բանավեճին չմասնակցեց, այո, բոլոր տեկնածունների… Բոլորը չէին իհարկե, բայց այստեղ խնդիրը նրանում է, որ միշտ պետք է հասկանալ իսկապես ում հետ։ Նախև առաջ որոշ ուժեր ընդհանրապես չէին կարող ունենալ իրենց առաջին համարներին այդտեղ։ Նրանք, ովքեր ունեին, միտումնավոր էին այդ գործողությունը անում, ցույց տալու համար, իհարկե դա շատ ավելի զվարճալի էր, քան կարելի պատկերացնել, այնուամենայնիվ ցույց տալու համար, որ իրենք խիզախ են, և իրենց համար, միայն իրենց համար ծառայող հանրային հեռուստաընկերությունը, որը ծառայել է բոլոր ժամանակներում հանուն բոլոր իշխանությունների, և ոչ մի դեպքում ոչ հանրությանը, կարող է անել բաց, մաքուր, թափանցիկ և հիմնականում ոչ միայն գիտելիքներով, այլ նաև մտածելու ունակությամբ տարբեր մակարդակների վրա գտնվող մարդկանց են։ Ես երբեք չեմ ուզում և իրավունք էլ չունեմ ուղիղ վիրավորելու մարդկանց, բայց երբ մենք բարձրանագրում ենք փաստերը, հասկանում ենք, որ այդպիսի մարդկանց մեծամասնության հետ մենք պետք է սկսենք աշխատել, իհարկե բազմապատկման ուսակից, բայց ոչ ոք այդքան ժամանակ չունի, և մեր ժամանակահատվածը, այս դառը ժամանակահատվածը, երբ մենք կորցրել ենք մեր հայրենիքի զգալի մասը, երբ մենք դեռևս սկսում ենք և չենք կարողանում դիմակայել մեր հայրենակիցների կորստին, և ամբողջովին ամեն ինչ խառնվել է իրար, մանր, մունր, կրծոցիները ուղղակի ցույց են տալիս մեր իրական պատկերը, մենք պետք է վեր գտնվենք այդ ամեն ինչից, և փորձենք իհարկե իրավիճակը շտկել, ես համոզված եմ, որ ընդդիմադիրների հետ, անկախ նրանից, որ ուժն են նրանք ներկայացնում, անկախ նրանից, թե ինչպես են իրենք արտահայտվում իրենց բանավոր և գրավոր խոսքում, այն անկախ այն հանգամանքից, թե ինչպես են նրանք ներկայանում այսօր հանրությանը, հնարավոր է գտնել և համագործակցության եզրը, որտեղ պետք է նպատակը մեկը լինի, դա իշխանապողությունը։ Երկրորդ առաջարկը եղավ հանրային ձայնից, ասում էին Հայկ Մարությանից բացի ձեր ցուցակից որևէ մեկին
առաջադրեք, թեկնածու մենք կգանք կընտրենք։ Սա քննարկվել է ձեզ մոտ եւ արդյոք որևէ կերպ դիտարկում եք ոմանք։ Ոչ, որովհետեւ մարդիկ երբ գնում էին քվեարկության, նրանք տեսնում էին ոչ միայն մեզ ավականու ցուցակում, այլև հստակ Հայկ Մարությանին քաղաքապետի դիտքում, այսինքն այստեղ միտքը նրանում է, որ ինչ իրավունք ունենք մենք, հերթականության խնդիրը չէ, մենք բոլորս հավատացեք թիմում ոչ միայն հավասար ենք, այստեղ այդպեսի խոսակցություն լինել չի կարող, մենք բոլորս գործընկերներ ենք եւ միասին ենք որոշում խնդիրները, դա նորմալ ուղղակի առօրյա է մեզ համար, բայց ինչպիսի տպավորություն կարող ենք մենք թողնել մեր ընտրողի աչքերում, երբ նա մեզ ընտրել է, որովհետև ցանկանում է տեսնել Հայկ Մարությանին քաղաքապետ։ Սա կարևոր խնդիր է։ Եթե մենք ասենք, ընկերներ, տեսեք, մենք գնում ենք այսքանով, որս էլ ուզեք քաղաքապետ է, ինչը իհարկե որևէ տրամաբարություն չի կարող ունենալ, միանշանակ դա կլիներ նորմալ։ Այս դեպքում մեզանից ոչ ոք իրեն ուղղակի թույլ չէր տա այդպիսի բան մտածել։ Հանուն բարողության, այո, բայց նման առաջարկները ես չեմ գնահատում որպես երկակի իմաստ կրող, ես դրանց իմաստը ուղղակի չեմ հասկանում, այսինքն ինչու, որովհետև Հայկը չպետք է լինի քաղաքապետ, թե որովհետև Մարությանը եղել է քաղաքապետ, թող ուրիշ մեկը լինի, չեմ պատկերացնում, իմաստը դրա ո՞րն է։ Իմաստը նրանում է կայանում, որ առաջին առաջարկը, այսպես ասած, չընդունվեց Մարությանի ասածն է, կամ ես կլինեմ քաղաքապետ, կամ գնում ենք նոր ընտրությունների, հետևաբար եթե այս կերպ չի ստացվում համագործակցություն Հայկ Մարությանի հետ, գուցե ցուցակից այլ մեկ է ստացվում։ Շատ լավ, նախ ոչ թե կամ ես կամ ոչ ոք, այլ այսպես, եթե ես չլինեմ, ապա մենք այսա չենք կարողանալու անել տրամաբանորեն, իսկ վերահսկողությունը միանշանակ պետք է լինի բոլորինը եւ առաջին հերթին այն ուժինը, ով դա ցանկացել է, այսինքն ով դրա պատրաստվածությունը ունի, ով ցանկանում է այդ գործողությամբ փոխել քաղաքում իրավիճակը, բայց դա մեկ վարչության շրջանակում հնարավոր չի եւ մենք չենք կարող օրենքը խախտել տարբեր մարդկանց համար գործողություններ անելով, հակառակը մենք կարող ենք օրենքի ուժով ավելի ամրապատնել այդ ընդդիմություն այսօր հանդիսացող քաղաքական ուժին եւ նրան տալ ամբողջական մի հանձնաժողով ավականու միջոցով վերահսկողություն իրականացնելու, եւ այստեղ բոլորս դրանից շահելու են, բոլորս։ Մենք հանձնաժողովները մենք տեսանք, հա, ազգային ժողովում ինչ բախտի են արժանանում, նույն 44 օրյա պատերազմի ուսումնասիրող հանձնաժողով եւ այլ եւ այլն, որոնք արդյունք չեն տալիս։ Բայց արդյունք չեն տալիս այն դեպքում, երբ իշխանությունն է իշխանության գլուխ եւ ոչ թե ընդդիմությունը։ Եթե մենք միտված ենք պարզաբանելու, թե ինչպիսի հատկապես ապօրինի գործողություններ են արվել վերջին ժամանակահատվածում, ինչպիսի չարաշահումներ են եղել կամ ծախսե ծախսումների մասով ինչպիսի ապարտյունավետ գործողություններ են արվել մայրաքաղաքում, ապա մենք պետք է դա անենք, որովհետեւ եթե ցանկանա յուրաքանչյուր գործող իշխանություն կրկին անգամ խույս տալ պարտականություններից եւ ընդդիմությանը եւ ժողովրդին ամբողջական պատկերը ցույց տալու, ապա երբ ընդդիմությունը գալիս է քաղաքային իշխանության, հակառակը սկսում է ավելի ինտենսիվ աշխատել դրա վրա։ Այստեղ է հենց այդ չորիմացությունը, երբ մենք ունենք փոխընդմրման խնդիրներ, եւ ես հուսով եմ, որ մենք հենց այդ խնդիրներն ենք հաղթահարելու նախև առաջ։ Նախընտրական քարոզարշավից մինչև հետընտրական պրոցեսներ շարունակաբար քննարկվում էր, որ Հայկ Մարությանին փորձում են սարքել երկրորդ Զելենսկի, իշխանությունը փոխել եւ այլն եւ այլն, սա արևմուտքի պլանն է։ Ինչպես եք դուք վերաբերում այս տեսակետներին եւ ես ճիշտ հասկացա, որ մենք 18 թվականին դա չենք իրականացնել, նոք պետք է անենք։ Դե փաստորեն Նիկոլ Փաշինյանը այդքան էլ լավ Զելենսկի դուրս չեկավ։ Ինչու, որովհետև որոշակի կերպարային տարբերություն կա տարիքային, էթնիկ ցակման, գործողությունների հերթականության, եթե մենք խոսում ենք այսպես կոչված հեղափոխությունների, իսկ ինձ հիմա համար ուղղակի սովորական իշխանափոխությունների մասին, ապա տրամաբանությունը նույնպես գործեց այլ երկրներում, որոնք իդեպ շատ ավելի համաչափ են Հայաստանին, անկամ հարևան երկիրը, քան նույն ավելի մեծ երկրները, որոնք շատ ավելի հեռու են, պարզ չէ թե ինչից։ Ես համոզված եմ, որ այդպիսի տեղեկություններ,
մեղմ ասենք, շրջանավում են միշտ գործող իշխանության կողմից, որպիսի փորձեն պախարակել մարդկանց անունը, ովքեր միշտ են եղել պայքարի գծում, անկախ նրանից, թե ինչի համար է եղել պայքարը, և այսօր դա ավելի քան ակներև է։ Ընդհանրապես այսպես է, ես հետևել եմ հատուկ, թե որ մարդկանց նկատմամբ են հատուկ այդպիսի տեղեկությունները շրջանառվում, և երբ ես վերլուծում եմ, թե ովքեր են այդ մարդիկ, ես տեսնում եմ, որ դրանք այն միակ մարդիկ են, ովքեր ունեն բացարձակ ընդդիմադիր կեցվածք, և ինձ համար դա շատ կարևոր ազդակ է։ Ես սկսել եմ այդպես տարանջատել անգամ մարդկանց, ու մինչ այդ չեմ ճանաչել, կամ եղել եմ անտարբեր, կամ ունեցել եմ ոչ այդքան բարեհաճ վերաբերմունք նրանց նկատմամբ։ Ես սկսել եմ այլ կերպ նայել այն մարդկանց գործունեությանը, ում որ պախարակում են բոլորը, երբ դա տեղի է ունենում, և մանավանդ վերջերս, որ ասում են, ով կմտածել, մենք այսինչ օրը հասանք, քաղաքային իշխանությունը ինչպիսի պատկեր ունի այսօր, և այն ես ասում եմ, ներեցեք, իսկ ինչ էինք մենք ուզում նախ այս ամբողջ ընթացքում, և երկրորդ հերթին ինչ համարձակվել, ժողովրդի նովին ընտրությունն է արեն, լավն է, վատն է, ճիշտն է, սխալ է, ուրեմն մենք պետք է աշխատենք այդ մարդկանց հետ, ցույց տանք իրականությունը, բայց երբ մենք անընդհատ բարձր հարթակներից ստում ենք մարդկանց, և նրանց մեջ դա տպավորում է որպես ուղղակի ճշմարտության վերինատյան, հնարավոր չէ որևէ կերպ իրավիճակը փոխել, և սա կարևորագույն ուղղությունն է, որը շուտով մենք պետք է աշխատենք։ Ուրեմն պետք էր 2018-ի համար ազնվորեն կանգնել, ներողություն խնդրել Սև ու Սպիտակի համար և այլն, որպեսզի ավելի լայն հանրություն համոզվեր, որ այո, այս թիմը այս անգամ անգեղծ է, Նիկոլ Փաշինյանի հետ չէ, և Հայկ Մարությանն էլ, այսպես ասած, ոչ Արևմուտքի պրոյեկտն է, ոչ Նիկոլ Փաշինյանի։ Ամենակարևորը հետևյալն է, երբ մի օր մի բան է ասում, մյուս օրը դրա լրիվ հակառակը, շատ դժվար է կողնորոշվել, ումից և ինչի համար է պետք ներողություն խնդրել, տեսեք, այստեղ է գալիս մեր տհաս և հետամնաց վերաբերմունքը մեր առօրյային։ Մենք ինքան հեռու ենք իրական գիտելիքի կրող լինելուց, ես հիմա կարող եմ խոսել միայն սովորական իմացությունից, մենք մեր կենցաղում այնքան տարական բաներ կան, որ չգիտենք, որ ես չգիտեմ որտեղից մենք սկսենք, տեսեք, ես անձամբ ես նույնպես, որպես իրավապաշտպան էր, թե ուղղակի որպես քաղաքացի, կարծում եմ, որ ցանկացած հասարակական շարժում, անկախ նրանից դա մենք կոչենք իշխանափոխություն, հեղափոխություն և այլն, և այլն, ցանկացած հասարակական քաղաքականություն ժողովրդավարական երկրի համար պետք է լինի սովորական, ընկալելի և ընդունելի, ինչի համար ժողովուրդը չի կարող և չպետք է խնդրի ներողություն։ Եթե խոսքը գնում է քաղաքական ուժերին բաժանելու Սևերի ու Սպիտակների, արդյոք այսօր ինչ-որ մի բան է փոխվել, թե ուղղակի այն ժամանակ մարդիկ մոլորության մեջ էին և իրենց համար հեղափոխության կամ իշխանափոխության հենքին կանգնածը սպիտակ ուժն է եղել, և նրանք, ովքեր փորձել են խանգարել և շահունակել, կլինի կոռուպցիոն առօրյան իրենց շահունակել, կլինի իշխանության բացարձակ վատնումը, կլինի ժողովրդի վստահությունը բառացիորեն ոտքի տակ գցելը, փոխելը, այլ է խնդիրը, որ եթե մենք այդպես էինք մոտենում այն ժամանակ խնդրին, պետք էր տրամաբանել, որ այս օրը գալու է, բայց մենք որպիսի տրամաբանենք, մենք պետք է ունենանք ճիշտ տեղեկատվություն, որը մինչ օրս էլ չունենք և ոչ մի կողմից, շատ դժվար է ժողովրդական լեզվով ասած թացը չորից այսօր ճոկելը, և դա կարևոր խնդիր է, ինձ բայց չեմ կարծում, որ այստեղ ներողության խնդիր է, մարդ պետք է միշտ իր ամենօրյա գործունեությամբ ապացուցի, որ ինքը ուղղակի խոսքերի համար չէ դա անում, նա այդպիսին եղել է կա ու պետք է լինի, և ինձ թվում է, որ մենք հենց որ փորձենք մեր ձևականությունը թողնել մի կողմ, ամեն մեկս էլ կլցվենք հենց այդպիսի գործին։ Տեսեք, այն օրերին, երբ Արցախը հայաթափվում էր և ցեղասպան գործողություններ էին իրականացվում Արցախում, և քաղաքը ըստ էության երում էր, հա, հրապարակը և այլն, և այլն, սկսեցին նաև հարց տալ, թե բա ուր է ընդդիմադիր Հայկ Մարությանը, օրինակ Անդրանիկ Թևանյանը շատ արագ հայտնվեց հարթակին, ուր էիք, այսպես ասած, ուր էր ձեր քաղաքական թիմը։
Նախ իհարկե մենք տարբեր տեղերում էինք ու անընդհատ, այսինքն բոլոր այն տեղերում, որտեղ մարդիկ հավաքվում էին եւ մենք անձամբ ունեցել ենք մեր հերթապահությունը Մակի Գրասենյակի առջև, կան մարդիկ, ովքեր մեր համակիրներն են, մեր ընտրողներն են եւ մեր շարքերում են եղել են Հանրապետության հրապարակում, մարդիկ կային, ովքեր Ռուսաստանի դեսպանատանը առջև էին եւ ես օրինակ եղել եմ ամենտեղ։ Դա ընտրության հարց է։ Եթե մարդիկ չեն ցանկանում նույնականացվել բեմահարթակին գտնվող մարդկանց հետ, ու ես իդեպ իսկապես չեմ էլ ճանաչում, բայց հավանաբար մարդիկ, ովքեր ունեն իրենց քաղաքական դիրքորոշումները, կարող են այդպիսի դիրքորոշումներն արտահայտել։ Այլ խնդիրը, որ մենք ամբողջությամբ եւ ամեն օր եւ մինչ օրս զբաղված ենք մեր գրասենյակում արցախահայերին, այսինքն մեր հայրենակիցներին, մեր քույր եղբայրների աջակցությամբ ծրագրերով, եւ մենք որևէ րոպե, բացի երեկոյան մեր աշխատաժամանակից հետո շրջելը քաղաքում եւ փորձելը համախմբվելը, ուրիշ որևէ գործողություն չենք էլ արել։ Մենք անգամ, չեմ մոռացել ենք, բայց բացարձակապես անտարբեր ենք վերաբերվում նրան, որ ընկերներ, շուտով մենք պետք է նիստ ունենանք ավականի մանդատներ, գործողություններ, որովհետեւ այդպիսի իրավիճակում, երբ դու գիտես, որ ամեն օր կարող է քեզ եւ քո հայրենակիցների հետ ֆիզիկական ուղիղ սպառնալիքի եւ տվյալ դեպքում ցեղասպանական քաղաքականության հետ, որի դեմ քո իշխանությունը ոչինչ չի անում, բացարձակ ամուլ է եւ անուժ, չես կարող ուրիշ բաների մասին մտածել։ Ես համոզված եմ, որ նման հասարակական շարժումները շատ կարևոր են, դրանք պետք է էլի լինեն անպայման, անկախնանից ովքեր են բեմահարթակում, որովհետև ես այդտեղ տեսնում եմ այնպիսի հիանալի մարդիկ, ովքեր երբեք, ինչպես մեզ մոտ ընդունված, ինչ որ մեկական է, ոչ միական երբեք չեն եղել, եւ նրանք միշտ ուզել են մեր հանրապետության ազգային նպատակի ձևավորումը եւ մեր երկրի, իհարկե խոսքը գնում է ոչ միայն Հայաստանի, նաեւ Արցախի մասին, բարօրությունը, եւ մենք դեռ այնքան ճանապարհ ունենք անցնելու, որ միայն մեկ հարթակով չենք կարող սահմանափակվել։ Հիմա այդ հարթակն էլ չկա եւ երևի թե նաեւ իրենց պետք է հարցնեն, թե հիմա դուք ուր եք։ Գիտեք, ինձ անգամ այդ հարցերն էլ այդքան չեն հուզում, տեսեք, մարդիկ իսկապես շատ խորն են կճախտի մեջ են, որովհետեւ խմբային ցնցումը մեզանում դեռ չի կարող անցնել մի քանի տարի, որովհետև հնարավոր չէ մի քանի տարվա ընթացքում դա անցնել, եւ 20 թվականից ի վեր մենք անընդհատ ենք դրա մեջ։ Գիտեք, որովհետև մինչեւ 20 թվականը մենք չենք հասկանում, ինքներ դա ամենօրյա մեր կյանքն է, այս պատերազմը չէ, որ ավարտվել է, նախ դա պատերազմ էլ չէ, դա ցեղասպանական ուղիղ ահաբեկչական գործողությունների ուղիղ վտանգ է, որում մենք ապրել ենք, եւ մենք մոռացել ենք այդ մասին, մոռացության ենք ունեցել գուցե էլի պաշտպանողական տեսանկյունից, բայց հիմա այդպիսի հարթակներին էլ մենք չենք կարող մեղադրել։ Անկախնալից ովքեր են կազմակերպիչները, ժողովուրդը չէ, որ ինչպես 18 թվականին էր, ինչպես այդ օրինն էր, ինքնաբուխ դիմադրում է, ընդվզում է, հասկանում է, որ այսպես չի կարող լինել, եւ դրա ոչ միայն չի կարելի դա հեգնել կամ վերաբերել երկակի կամ անուններ կպցնել, ովքեր են ինչ-որ մի բանի հետևում, պետք է հասկանալ, որ միշտ դրա հիմնական կազմը զանգված այն օրեն, դա մեր քաղաքացիներն են եւ ամենա հիմարները չեն, եւ մենք չպետք է մեզ թույլ տանք այդպիսի խտրականությամբ վերաբերելու մեր սեփական ժողովրդին։ Այստեղ է, որ մենք ունենք աշխատանք անելու, դա փոխադարձ հարգանքն է, ոչ թե եկեք սիրենք, մենք միասնական կլինենք եւ վերջապես ինչ որ պաթոսախեղդ այլ տեքստեր, այլ ուղղակի մենք պետք է հասկանանք, որ դա մեր ազգային անվտանգությունն է եւ յուրաքանչյուրս պետք է ընկալի, թե ով ինչ գաղափարախոսության կրող է եւ ինչ գործողություններ պետք է անել ազգային նպատակ ձևավորելու եւ վերջապես մեր անվտանգությունը պաշտպանելու համար։ Ես գիտեմ, որ դուք ամենօրյա, այսպես ասած, կապի մեջ եք աշխատանքներ եք իրականացնում մեր արցախցիների հետ, որոնք են այն գլխավոր խնդիրները, որոնք կան այս պահին, եւ ընդհանրապես, հա, որ ինչ ճիշտ է վարվելը այսպես ժողովրդին բերել եւ ցրել այստեղ, այնտեղ միջև այս պահը տան խնդիրներ ունեն, ճիշտ էին նրանք, ովքեր մնացին, ինչ պիտի անենք եւ որն է ըստ էության գոնե այն հեռանկարը, հա, որ գոնե իրավական ճանապարհով այս մարդիկ այն ինչ կործրել են կարող են վերադարձնել։ Տեսեք, մեկ հարցում ինչքան ոլորտ կար, որքան, քանի մեկը, որ դուք շոշափեցիք եւ
պատկերացնում եք ինչքան դժվար է մեզ համար, ովքեր այսօր չունեն ոչ այդ կազմակերպվածությունը, ոչ այդ անգամարտկային ռեսուրսները, առնվազն համախմբված, որպեսզի կարողանան այսպիսի հիմնախնդիրներ գոյության պայքարի շրջանակում լուծելու։ Ցեղասպանությունը ունի մի քանի արտահայտումներ, եւ այն, որ մեր հայրենակիցները կարող էին մնալ եւ եւս մի քանի հազար կամ տասնյակ հազարավորներով ուղղակի կոտորվել, բարի բուն իմաստով ֆիզիկապես ոչնչացվել եւ արժանապատվության նվաստացման եւ խոշտանգումների միջով անցնելով զոհվել, ոչ միայն չէր կարող որևէ կերպ նպաստել ցույց տալու համար, որ ցեղասպան քաղաքականությունը, որը կրում է Թուրքիան եւ որի համար նա հենց միտված ստեղծվել է որպես պետություն եւ իր կցորդ Ադրբեջանը, դա ոչ միայն շահունակելու են, այլ նաեւ իրենք են դա ներկայացնելու որպես ահաբեկչության դեմ պայքար, անջատողականների նկատմամբ կոնկրետ գործողություններ, իմաստ չեր ունենա եւ ես ուրախ եմ յուրաքանչյուր քաղաքացու համար, ով փրկվել է, ցավում եմ յուրաքանչյուր քաղաքացու համար, ով չի դիմացել եւ գաղթի ճանապարհին է կնքել իր մահկանացուն, եւ երջանիկը յուրաքանչյուր ծնված երեխայի համար, ով այդ ճանապարհին ծնվել է կամ արդեն ծնվել է, երբ հասել է, այլ տարբերակ, քան մենք մեզ թափ տանք, հա, ինչպես ասում են, եւ փորձենք այսօր լծվել այդ խնդիրների լուծմանը, մենք ուղղակի չունենք, որովհետև նախ դրանով ոչ միայն ոչինչ չի ավարտվում, ցավալի է, բայց պետք է ասել դրանով ամեն ինչ սկսվում է, երբ մենք դեռևս 18 թվականին ասում ենք, այսպիսի գործողությունների արդյունքում մենք ոչ թե կորցնելու ենք Արցախը, մենք տունելու ենք հազարավոր զոհեր, որովհետև մենք չենք տեսնում, որ այդ պետությունը, որը այսօր իր կցորդի հետ միասին փորձում է գործողություններ անել մեր դեմ, նա միայն մեր դեմ չի դա անում, նա անում է դա մարդկության դեմ, մարդկության դեմ հանցագործությունը բոլոր մարդկանց նկատմամբ թշնամանքն է, եւ մենք պետք է սթափվենք եւ աշխատենք ցույց տալու համար, եւ մենք ոչինչ չարեցինք, այո, մենք դա տարիներ շառունակ դեռ պետք է անենք, թույլեր, նվազեր, իբրև մենք ճիշտն ենք, մենք հաղթող ենք, մենք, բայց դա քիչ է։ Եվ այսօր պատկերացնում եք, ինչքան ուժեր կա, որ մենք պետք է փորձենք հավաքել, հատկապես երբ հնարավոր չէ նրանց հետ ուղղակի խոսել։ Մարդիկ ծնվել, մեծացել են այնտեղ, նրանք այլ հայրենիք չեն ունեցել, չունեն, եթե դա զուտ ծննդավայր չէ, որովհետև մենք ունենք հիանալի ծննդավայրեր, որոնք վաղուց այլևս հայկական չեն, ինչպիսին են Թբիլիսին, Բաքուն, եւ այնտեղ նույնպես շատ լուրջ խնդիրներ են եղել, եւ այդ բացարձակ հայկական բնակեցվածությամբ տարածքները, որոնք մեր պատմության կրոկն են, այսօր մեզ համար թվում են շատ հեռու անցյալ, բայց դա այդպես չէ։ Եվ մենք այսօր ավելի քան պետք է կրթական եւ գիտական ոլորտում այնպեսի աշխատանք տանենք, որպեսզի առնվազն մեր սերունդները եկող, կարող եմ ասել, կունեն մեզ դման ապաշնոր չլինեն եւ կարողանան պայքարել միջև վերջ։ Էլի ամեն ինչ հասարակական կազմակերպությունների, անհատների ուսերին է մնալու, թե իշխանությունը որևէ քայլեր անում է գոնե այսօր։ Եկեք միանգամից պարզաբանենք, որ այդ իբրև իրենց կարծիքով հատուկ ծառայությունը, որ իրենք մատուցում են, հատկապես դրամական օժանդակության տեսքով կամ փորձելով մարդկանց տեղավորել եւ ինչ-ինչ առաջին անհրաժեշտության պարագաներ մատակալու, դա որևէ կերպ անգամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հարկերից գոյացող պետական բյուջեից չէ, որ արվում է։ Նախավարից չմոռանանք մեր այդ պահանջողականության բացակայությունը, մենք պահանջում ենք ներսից, մեղադրում ենք ժողովրդին, անհատներին, քաղաքացիներին, եւ մոռանում ենք, որ միջազգային հանրությունը ընդհանրապես այսպիսի դեպքերում ունի հստակ պարտավորություններ։ Իդեպ դեռևս միջազգային հանրությունը առնվազն այդ նյութատեխնիկական մասով չի հրաժարվել իր պարտավորություններից եւ կարողացել է ապահովել այնքան գումար, որը այսօր կառավարությունն է բաշխելու մարդկանց միջև, թող ոչ ոք իրեն չդնի առանձնահատուկ ծառայություն մատուցողի դիրքում եւ չմտածի, թե ինչ որ հատուկ լավություն է անում արցախահայ մեր քույր եղբայրներին։ Մեր հայրենակիցները ոչ միայն իրավունք ունեն օգտվելու այդ ամենից, այլ լավ կլինի նրանք շուտ հիմա օր առաջ մտածեն, թե ինչպես է կարգավորվում նրանց կարգավիճակի հարցը, որովհետեւ այդ քաղաքացիները իրավունք ունեն նախ առաջ երրորդ երկրի բնակության տեղափոխման,
Բռնի տեղահանված քաղաքացիները իրավունք ունեն այստեղ իրենց խնդիրների լուծման այդ միջազգային հանրության միջոցներով. Նրանք միանշանակ տարբեր թվում կացարանի ամբողջական երկարաժամկետ հիմնական կացարանի իրավունք ունեն. Այսպիսի խնդիրները պետք է լուծվեն հրատապության կարգով, բայց դա չի նշանակում, որ բոլորը պետք է լծվեն դրան և մոռանան մյուս գործերը։ Այս մարդկանց պետք է զարգացման ծրագրեր ապահովել, սոցիալական պաշտպանություն, աշխատանք, մշակութային իրավունքներ, երեխաների և այդ թվում երիտասարդների կրթություն և զարգացում։ Միայն այդ ինչ որ այն են միջազգային հանրության միջոցներով տրվող օժանդակությունը չէ, որ պետք է այսօր մեզ համար ծառայի, բայց ինչպես տեսնում ենք, հասարակական կազմակերպությունները անհամեմատ ավելի ակտիվ են և ավելի ժամանակին են հասնում օգնության, որովհետև քաղաքացիները սովորաբար անտարբեր չեն, և սա միակ հույսն է, որ այսօր մենք ունենք, որ այսքան դժվարություններից հետո, եթե մենք ունենք այսպիսի մարդիկ, հատկապես երիտասարդներ, ուրեմն ոչինչ կորսված չէ, և մենք դեռևս պետք է պայքարենք։ Ձեր բազմաբովանդակ գործունեությանը ավելանում է նաև ավականու անդամ լինելը։ Պատրաստ եք արդեն դրան և այսպես ասած արդեն մանդատով ընդդիմադիր գործիչ լինելուն։ Գիտեք, իհարկե երկար տարիներ, երբ դու փորձում ես որպես շարքային քաղաքացի, հասարակական կազմակերպության ներկայացուցիչ պայքարել իշխանության դեմ, և այստեղ իհարկե հատկանշական իշխանություն բառն է ոչ թե դեմը, բայց այսօր, երբ դու պետք է դառնաս նաև ներսից, շատ ավելի բարդ է, որովհետև գտնել խնդիրները, աշխատել քաղաքացիների հետ, ցույց տալ դա նրանց և անընդհատ նրանց անդիմանալը, որպես ուղղակի քաղաքացի, շատ ավելի դյուրին ճանապարհ է, երբ դու այդտեղ ներսում ես, նախ նյարդային համակարգը շատ ավելի շուտ սկսում տեղի տալ, որովհետև դու ամեն օր ես տեսնում իրավիճակը, որը միայնակ չես կարող շտկել, մի քանի գործընկերներիդ հետ փորձում եք ձեզ ամեն կերպ, բոլոր ջանքերը ներդնելով, այսպես ասենք ներուժն օգտագործելով, ինչ որ բան փոխել, բայց միևնույն է, բացարձակ անվրդով և անտրամաբանական դեմքերով մարդիկ անում են այն, ինչ ցանկանում են, և սովորաբար դա լինում է ի վնաս, որովհետև եթե նրանք մի փոքր միացնեն այն, ինչ սովորաբար նրանց մոտ անջատված է, շատ ավելի ուղղակի արդյունավետ կլինի իրենց կյանքը նույնպես։ Եվ շատ մեծ մտավախություններ ունեմ առաջիկայում, հատկապես երբ շատ դժվար է զսպել սեփական հուզական ընդհանուր մոտեցումները և չփորձել մտնել, այսպես ասած, մարտի մեջ, և սա նշանակում է, որ մենք պետք է ուղղակիորեն փորձել ամեն օր դրան վերաբերել որպես քո պարտքը, որը որ դու պետք է կատարես, որովհետև դու ունես այսօր այդ մանդատը։ Քաղաքական ուժի հանդեպ կաշկանդվածություն կա, թե Նարե Արամյանը լինելու է այնպիսին, ինչպիսին կա, և ոչ ազգային առաջընթաց, այսպես ասած խմբակցության անդամի դիրքորոշում է հայտնել։ Ես վախեցա, մտածեցի, դուք ասում եք ձեր քաղաքական ուժը կաշտկանդվածություն ունի ձեր և ձեր գործողությունների։ Նաև, ինչու ոչ։ Ես սկսեցին աչքերս կլորանալ։ Ամենևին, հակառակը, այո, մեր շարքերում բացարձակ տարբեր բնավորությունների, լրիվ տարբեր մասնագիտությունների և փորձի մարդիկ են, ես հուսով եմ, որ երբ արդեն ես սկսեմ սահմանները անցնել, ինձ ամեն կերպ կփորձեն նման իրավիճակից, այսինքն ուղղակի հանել ամբողջությամբ, ուրախ կլինեմ և շնորհակալ իմահ, և այդուհանդերձ բացարձակապես որևէ կաշկանդվածություն չունեմ, այնքան հանգիստ եմ մարդկանց, որովհետև այստեղ միմյանց սիրելու խնդիրն էլ չէ կամ փոխադարձ հարգանքը, ես ինձ հարմարավետ եմ զգում իմ սկզբունքների ու արժահամակարգի մաս կազմող կամ այդպիսինը կրող մարդկանց շրջապատում, այնպես որ ես համոզված եմ, որ մենք իհարկե հաջողելու ենք և անցնելու ենք առաջ, և իհարկե սա դեռ այնքան սկիզբն է, դա ես միշտ ասում եմ, այն անվերջությունից ենք գալիս խորը, մենք դեռ այնքան պետք է աշխատենք, որ կանք որոշակի մեկնարկային վիճակի, դեռ մեկնարկին մենք չենք հասել, որպեսզի կարողանանք իհարկե շարունակել։ Եվ վերջին հարց, հույս ունեք, որ վաղը այն անդերձ ընտրությունը չի կայանա, թե այլևս սա իրականություն է և պետք է մտածել, թե
Հաջորդի ինչ ենք անելու։ Ես առաջարկում եմ թող իրենք մտածեն, որովհետև իրենց համար է կյանքը լինելու պրոբլեմատիկ, անազնիվ մոտեցումներով և բարի բուն իմաստով ոչ այդքան, չեմ կարող ասել, քաղաքացիական պատկերին ոչ մոտիկ գործունեությունը չի կարող երկար տևել և չի կարող ողջունվել հենց մեր քաղաքացիների կողմից. Իհարկե հույսն այս դեպքում միշտ կա, առնվազն սթափության, բայց քանի որ իրոք կարելի իրավիճակը միշտ էլ փոխել, այո, դա չի կարող լինել անմիջապես, դա կարող է լինել 1 տարի անց, 2 տարի անց, բայց մենք ունենք այսօր ինչ ունենք և պետք է աշխատենք հենց այդ միջավայրում, այնպես որ տեսնենք ինչպիսի անակնկալներ են մեզ սպասում։ Շնորհակալ եմ հետաքրքրությանը։ Ինչ եք ասում, ես եմ շնորհակալ, վաղուց այսքան արդյունավետ չէին խոսել մեր դարը ժամանակներում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։